Podcast. Aha. Tarçın Ağa'nın varizdes, balon karavanlar içmesek, eskide konus bir dizem di bana hem hayastan emeğe. Ben şahane kosum hayastan izlerim. Bence bu dönem bir güç patlar otur. Esmür ki mezle sume. Esmür ki çepkide minçoğan var. Yaşa da veriye yes basım o. Esmür ki şahane veriye mez. Aşkın şalınlar bir dinler arası orva iş kanfiler mor çıga. Esmür ki üç güze kosum. Dukur, doğu vazek zek yankin amirin lav darinler zoğazek zel alçana bakçanız at. Հավաքական ազգի մեծամասնությունը գտնվում է Սփյուռքում, մոտավորապես 8 միլիոն։ Չնայածելի է ասել, եթե մենք կարողանանք նորմալ հզոր պետություն ստեղծել, մեկ էլ չզարմանանք, որ կպարզվի, որ մենք 50 միլիոն ենք։ Բայց ինչևէ, հաստորեն 8 միլիոն մարդիկ պարապմունքի մեջ են։ Միմիայն ակտիվանում են այն ժամանակ, երբ որ այստեղի որոշ քաղաքական ուժերին գումար ապե դիմում է Սփյուռք կարող է դրս գումար տրամադրել մնացած բոլոր դեպքերում Սփյուռքը ներկայիս հայաստանյան քաղաքական ասպարեզի լծակներ չունի դրա համար մեր թե սահմանադրության մեջ թե ընդհանրապես մեր նախարարություններում միգուցե եւ առանձին կառույցներ ա պետք ստեղծել նաեւ հանձնարարականով որ տարբեր երկրներում որտեղ մենք մեծ Սփյուռք ունենք նրանք կան եւ ունենան սեփական ներկայացուցիչներին Հայաստանում որոնց միջոցով ուղիղ կապ ունենան իրենց ամեն մեկը իր երկրում որտեղ ինքը բնակվում է եւ այդ ուղիղ կապի համ ավելի խնդիրներին ծանոթ կլինեն մեզանից շատ ավելի լավ կներկայացնեն որովհետեւ անձամբ համ ծանոթ են համ թեկուզ նույն լեզվի խնդիրը հետ կարգի պատճի, որով վերացի, այո, ինձի հետի, իմ աստեղի հայերենը մի քիչ ուրիշ է, սկզբանության ուրիշ է, այդ մի փոքր տարբերությունն էլ է մարդկանց մի քիչ դժվարացնում, անկալումը, դրա համար ամենամեծ խնդիրը մեր նա է, որ ոնց անենք, որ 4 անգամ ավել բնակչությունը, որ այսօր Սփյուռքում է, եւ շատ ավելի մեծ նյութական բազա ունի, որ նրանք կարողանան ունենան ինչու ոչ նաեւ անձնական շահագրգռվածություն։ Բացի մեծ ազգային գաղափարներից նաեւ շատ կարևոր է, որ մարդ ունի անձնական շահեր։ Եթե մենք կարողանանք այդ համակարգը ստեղծենք, շատ էֆեկտիվ կլինի, շատ արդյունավետ կլինի եւ մենք ունենանք շատ բավականին ավելի հզոր համել շփումները վերում են նրան, որ մարդիկ միմյանց հետ ծանոթանում են, երբ որ մեկը մյուսի հետ սեղանը նստում, մեկը մյուսի հետ նույն գործն է անում, արդեն դա միավորում է մարդկանց, ընտանիքներով, ընկերությունես, ամեն ինչը շատ կարևոր է։ Ասում եմ, ես սա ասում եմ ու շարունակելու եմ ասել այնքան ժամանակ, մինչև մենք ստեղ ներկայիս իշխանության, հայկական իշխանության դեպարզա ոնց որ ասած Նիկոլի նմանները հավերժ չեն, ի վերջո մենք ստեղծենք այն համակարգը, որի միջոցով կկարողանանք այդ մեր հայկական, համահայկական, հավաքական ուժը օգտագործենք եւ ունենանք շատ մեծ ավելի արդյունքներ, քան ունենք հիմա։ Բարո Կալամանյան, վերջերս նոր բան նկատեցինք, որ մեր իշխանությունը նոր դիտում էր, որ մեր պատմությունը պիտի գոչվի Հայաստանի պատմություն եւ ոչ թե հայոց պատմություն։ Այսինքն ոնց որ կարծես թե բարոյական եւ ատո ոգեգան, հոգեգան գավանալ կարծես ուզում է ավելի խզվիլ։ Ինչպես կկնահատեք, ամեն օր մենք այնպիսի քաղաքներ ենք անում, որ լրիվ խորտ պետք է լինի մեր ազգային համոզուտներում։ Ինչ կնշանակի Հայաստանի պատմություն եւ որ հայաստանի բնակչության ուտա անգամ ավելի պլանչունի մենք գսպիրկի մեջ եվ այո իշխանությունը ասում է, որ մեր պատմությունը պիտի լինի Հայաստանի պատմություն։ Ինչ ես նպատակը կարծեք, ինչպես կկնահատեք։ Դե գիտեք ինչ, արդեն մի քիչ մարդ հոգնում է, ոնց ասեմ, ապուշություն ասեմ, տխմարություն ասեմ, ինչ ասեմ, իշխանությունը, որովհետև շատ լավ հասկանում է ինքը, որքանով ապաշնոր է, ապաշնոր կերպով է կառավարում ներկայիս Հայաստանը, ինքը ժամանակ առ ժամանակ ինչ որ անհետ-հետ բաներ է մտածում ժողովրդին շեղելու համար։ Տեսեք, մենակ այդ թեման ինչ որ դուք բարձրաձայնեցիք, տեսեք մենակ դրա վրա մեր ժողովուրդը
ինչքան շատ ժամանակ կորցրեց, սկսած են լուրջ մարդկանցից, գիտնականներից եւ շարքայիններով ավարտած, բայց ըստ էության դա այդքան լուրջ նշանակություն չունի, ոնց կկոչվի։ Խնդիրը նրանում է, որ եթե քո երկիրը կառավարում է ապաշնոր ինչ որ մի երևույթ, եթե հիմա որոշեին, որ եկեք դնենք մեր երկրի անունը մեծ հայքի, Տիգրան Մեծի, չգիտեմ, եւ այլ Արտաշեսյանների եւ այլ, բայց եթե այս ներկայիս իրավիճակը ինչ որ քո ղեկավարն է, նույնն է քո երկիրն է, այսինքն այսօր ես ինչքան էլ մեր մեջ լավ անհատներ կան, հզոր մարդիկ կան, բայց այսօր Հայաստանի ընդհանուր պատկերը դա Նիկոլն է, Նիկոլը այսօր Հայաստանի ներկայիս Հայաստանի հավաքական կերպարն է։ Այն պահից, երբ որ մեր ժողովուրդը կվերափոխվի, նորից ուշքի կգա, այդ ժամանակ բնականաբար կփոխվի կառավարիչը եւ մենք լրիվ ուրիշ Հայաստան կունենանք։ Ես բազմաթիվ անգամ օրինակ եմ բերել, մինչև Հիտլերի գալը, Վեյմարյան Հանրապետության ժամանակ Գերմանիան ինչ կործանման եզվին էր առաջի համաշխարհային պատերազմում պարտվելուց հետո, Հիտլերի ժամանակ ինչ տիպի էր, նույն գերմանացին եւ Հիտլերից հետո ու հիմա ինչ տիպի է, այսինքն նույն ժողովուրդն է, բայց նայած ինչ կառավարիչ է գալիս, նա ուրիշ, նա ընդունում է իր կառավարչ կերպարը։ Ես միշտ համեմատում եմ ժողովրդին հեղուկի հետ, իսկ կառավարիչը ոնց է սափորը լինի։ Հիմա այդ սափորը ինչ ձև ունի, չէ՞, հեղուկը լցնում է, ինքը դառնում է նրա նման, կլինի կուժ, կլինի կդառնա կուժ, կլինի ինչ-որ մի մեկ այլ տիպի սափոր, ինքը դրա նման։ Դրա համար այսօր ինչ էլ ոնց էլ անենք, եթե մեր ներկայիս իշխանությունը սա է լինելու, ոչ մի էական չի, ինչ անուն ուզում եք դրեք, հասկանալի։ Հիմա Հուլիոս Կեսարը եթե անունը փոխեր, ասեր ես այսօրվանից Հուլիոս Կեսար չեմ, չգիտեմ, ինչ որ մի հատ Սևերեմ կամ Ցիցերոնեմ, չգիտեմ, միևնույն է, ինքը իր ընդունակություններով ինչ բանակել վերսում հաղթելու է, որտեղ ինքը կեսարն էր։ Հիմա նույնը ստեղ է, նենց որ սա է ամենակարևորը, որ մենք մի բան պետք է հասկանանք, որ պատահական չի, չէ՞, օրինակ ֆուտբոլային թիմը, երբ որ պարտություններ է կրում, մարզիչին փոխում են, սա այնքան էլեմենտար է ու այնքան անցած ճանապարհ է արդեն բազմաթիվ անգամ, որ ես գտնում եմ, որ երևի թե մեր ժողովրդի ինքն է բազմաթիվ անգամ այդ օրինակներին հետ առնչվել ու ինքը շատ լավ երևի կարող է մեզնից էլ լավ գիտի, որը որից հետո։ Ուղղակի խնդիրը նրանում չի, որ մեր ժողովուրդը այդքան անհասկացողա չի հասկանում, հարցը նրանում է, որ արդեն հոգնել են այդ անհեթեթ հիմարություններից բազմաթիվ, ու ամեն անգամ ինչ-որ մարդիկ են գալիս, խոստումներ են տալիս ու հերթական անգամ խափում են։ Դրա համար ես առաջարկել եմ, էլի եմ առաջարկում, որ պետք է ստեղծվի այդ ժամանակավոր, սենց ասած, կառավարման մարմինը, որ ստեղծվի, հստակ խոստանում են, որ այսքան ժամանակում ամենակարևոր խնդիրները լուծելու են, եթե ոչ, էլ չկա, բա սենց եղավ, նենց եղավ, ինքը պետք է պարտավորը հրաժարական տա, գան ուրիշ մարդիկ, ուրեմն իրենք էլ չեն կարողանում անել, թե չէ ով գալիս նստում է, դառնում է, որ իրենց ոնց որ ասած են պապական բանն է, հիմա Նիկոլը, որ եկել է այս մեր հողերի վրա գումար է խաղում, այդ քո պապական, քո անձնական հողերն է, տղա ջան, ասում ենք Հայաստանում, հա, ըստ իրենց տվյալների 3.5 միլիոն հայ կա, ուրեմն Նիկոլը անձնապես ունի 1.35 միլիոն մասը, այ այդ իր մասը ուզում է, ինչ ուզում է թողանի, այո, բայց պետք է ընդունել, ընդհանրապես շղթել հայկական մեր հողերը, մեր պատմություն շղթելու համար պետք է քրեական, ուրեմն պատիժ սահմանել, որովհետև այսօր այդ շղթողական բանով, այսինքն մեր հակառակորդը ինչը որ ինքը ժամանակին զավթել են, իրենցով են արել, օրինակ նույն գանձակ, որ գանջա են սարկել, ի՞նչ գանջա, գանձակ է, այսինքն մենք հիմա այդ ամեն ինչը որ ուրանը, ինքը ամեն ինչ քչից է գալիս, մենք ժամանակին բոլշևիկները նվիրեցին Կարսը, Կարսի մարզով, այս նեո բոլշևիկներ նվիրեց Արցախը Ստեփանակերտով հանդերձ, ի՞նչ տարբերություն, այսինքն մեր պատմական այն վերջի կտորը, որ սենց ասած մնացել է, էլի հերթական անգամ նվիրեցին,
ու նույն մարդը մեկ ասում է Արցախը Հայաստանը եւ վերջ կարկանում է Արյուցի ասածը Լեոնիդ Ազգալձյանի մեկ էլ հետո երբ որ պարտությունա կրում մեկ էլ ասում է Արցախը նույն բառերով Արցախը Ադրբեջանը եւ վերջ դե ի՞նչ ասես իմ համար նման մարդիկ միշտ ողորմել են եղել ու տենց էլ կմնան հիմա եթե մեր ժողովուրդը պետք է հանդուրժի որ իրենց կառավարի տենց ոչնչություն է ի՞նչ ասեմ ուրեմն ստիպված եմ արդեն ընդունել որ ինքը ուրեմն արժանի է նման կառավարչի բայց մենք տեսել ենք նաև հակառակը չէ ինչքան հաղթական ժողովուրդ ունենք երկով պարով պատերազմին գնում ամեն ինչի պատրաստ էին անձնազոհության ուղղակի այդ մարդկանց դավաճանեցին այդ մարդկանց վրա խաղաթրիկներ արեցին մոսկվայի շահերը ադրբեջանի սպասարկեցին քաշվեցին մի կողմ սա է իրականություն Բալոն Խալամանյան հիմա ինչ որ վերցեմ գրնալը որ որոշ մարդիկ ընդվզին եւ այսինքն նեղանան իմ ինվադագաս վիրավորել չէ սակայն պետք է ընդունենք որ բոլշևիզմը ոչ մի բան չի սարքեց բոլշևիզմը միայն կանտեց այո գներեք բոլշևիզմը մշակութային կանտեց լեզուն կանտեց որտես ասկային ոգին հարմազել եւ նաեւ կանտեց քաղաքական միտքը այսօր հայաստանի մեջ շատ գներեք ասկոսկին հայաստանի մեջ քաղաքական միտքի ահա որ ձարավ գա որ հավանաբար վստահաբար սպիրկի մեջ որ այդ բոլշևիզմի անեսքին դակ չեն ընկած այդ խնդիրը այդքան չունին իսկ մեր վերջ կառավարությունը մեր իշխանությունները 30 տարի է վեր այսպիսի ռեստրիկցիաներ գ այսինքն որոշ համանապակումներ տրացել որ սպիրկա հայը որ կա այստեղ բեզական ճաշտոններ չի գնալ վարել նիվայն մի խոսքով սպիրկին հատ ուղերուն ցերկերը գաբազեն արդյոք գոչ չեմ ուղերը որ հայաստանի մեջ լայնապած այդ սպիրկի քաղաքական միտքերուն այստեղ հրավիրեն եւ իրենց մեն համակորտակցին ոլորտը թե շփախտաբար ահավոր բաղաս ունենք օրինակները շատ են չեմ ուզել խոսել հրամեցեք դե հիմա ինչպես եք մտածում օրինակելի նորից պատմական օրինակ բերեմ Հուլիոս Կեսարի շրջապատում բոլորը իրեն համարժեք խելացի հզոր անձնավորություններ էին Նապոլեոնի շուրջը իսկ այն մարդկանց որոնք իրենց էյությամբ թույլ են ոչնչություն են հիմա Ստալինը կամային հատկություններով միգուցե ուժեղ էր բայց ամբողջ շրջապատում ինչքան փալաս կա հավաքել էր որ հեշտ կառավարի հիմա դուք ասում եք Սթյուրքից բերեն խելացի մարդկանց բերեն որ իրենց տխմարությունը ավելի վառ էր եւա մենակ Սթյուրքի խնդիրը չի Հայաստանում էլ շատ պարս պայծառ ուղեղներ կան իհարկե բայց հիմա ո՞նց անենք օրինակ ես իմ ամբողջ կյանքի ընթացքում ձգտել եմ որ իմ շուրջը իմ ընկերները գրագետ կարծածած մարդիկ լինեն որովհետեւ ես ձանձրանում եմ անգրագետ մարդկանցից հա կարող է մարդը շատ բարի լինի շատ լավը լինի նմանատիպ ընկերներ էլ ունեմ շատ սիրում եմ հարգում եմ բայց կան հարցեր որոնց շուրջ այդ մարդիկ չես կարող զրուցել ու չես կարող հիմա խոսենք ցենք այս օպերայի շենքի կառուցման մասին ինչ որ կոնստրուկտիվ բաների ճարտարապետությունի չէ այդ մարդու հետ կարող ենք կարող է օրինակ ինքը ասի ինքը ոնց է լավ ծառերը հետում չգիտեմ այնտեղ կովեր պահում բուծում ինչ որ այնտեղ ջերմոցներ ունի ինչից մենք այդքան գաղափար չունենք այսինքն ամեն մեկը իր տեղում պետք է լինի եթե կոշկակարը երկիր ղեկավարի երկրի ղեկավարը այն ով որ ընդունակա կառավարի ինքնա կոշիկ այնտեղ կարում կամ հակառակը եւ բնականաբար մի հատ այնս Բուլգակովը բան ունի չէ շանսիրտը որ ասում է ի՞նչ է այդ երբ որ ամեն ինչ քաոսի ա վերածվում այդ մարդը պրոֆեսոր է Պրեաբրաժենսկին չէ ի՞նչ ասում ասում է եթե ես վիրահատելու փոխարեն ասում է գնամ սկսեմ երկել էս կոմունիստ բոլշևիկների հետ եթե զուգարան գնալուց որտեղ ոչ թե այնտեղ անեմ որտեղ կող կանեմ ասում է ամեն ինչ քաոսի կվերածնի խառնվի իրար նույնը հիմա մեր մոտ է այդ դիլետանտիզմը ան փողոցից ամեն մի անգրագետի վերել պաշտոն տալ է որտեվ սա բարեկամն անկերա ինչի դեմ խոսում է այդ տվյալ անձը որ հիմա նստել է անդերի իր երկիրը կառավարում այդ մարդը նույնը կրկնում է այսինքն դե ինչի մասին ենք խոսում դիմի պետրոս առաջինի նման թագավորը ոնց հզոր կայսրություն ստեղծեց ինքը ինչքան տաղանդավոր իր շրջապատում թե ռամիկ թե ստրուկ թե ով ուզում է տեսնում էր նախ ինքը գնաց ուսուցանեց Եվրոպայում հետո ուղարկում էր ուսման չէ այո ու եւ շատ ստրուկներ եւ ռամիկներ ստացան իշխանական տիտղոսներ
այսինքն նոր ազնվականություն ստեղծվեց։ Իսկ շատ ազնվականներ կային, որոնց ինքը հեռացրեց կառավարումից, որովհետև նրանք տխմար էին, նրանք ընդհանրապես անգրագետ էին, բոյարների մեջ, իշխանների մեջ շատ անգրագետ մարդիկ կային։ Այսինքն նոմանատիպ նաև Չինգիզխանն է արել։ Այսինքն նրանք զրոյից կարողանում են ստեղծել, իսկ մենք այն ինչը որ ունենք, չենք հերիքի չենք օգտագործում, ամեն ինչ անում ենք, որ այդ մարդիկ փողեն Հայաստանից գնան։ Հետո էլ իրանք դառնում են սթյուրք, բայց եթե մենք ունենք, ասենց ասած, ավանդական սթյուրք, որը բավականին լուրջ պոտենցիալ ունի, ստեղից գնացած մեծամասնությունը ինք անպետք բաներ են, որտեվ կա ինտելեկտուալ հատված, որ գնացել է, իսկ այն մնացածը, որ գնացել են, այն կարգի հոգնած զզված են գնացել, նրանց բացարձակ չեն հետաքրքրում Հայաստանում ինչ է կատարվում, ավանդական սթյուրքը միշտ հետաքրքրվել է, միշտ կապված է եղել հայրենիք հասկացողության հետ, միշտ ցենս ասած սրտացավ է ընդունել, բայց ասում եմ, նոր գնացածների մեծ մասը, որոնք գնացին Եվրոպայում, Ամերիկայում, սկսեցին ինչ որ խարդախություններով զբաղվել, չգիտեմ ինչերով զբաղվել, իրանց բացարձակ ոչ մի չի հետաքրքրում։ Հենց որ մենք շատ սուրքն էլ է, շատ խայտաբղետ, թե ավանդական, թե նոր գնացածները, նույնն էլ ստեղ է, հիմա Հայաստանի վիճակն էլ այնպիսին է, որ ասենք նայում ենք, ինքն էլ է բազմաշերտ, բացի դրանից մեր հակառակորդները, եթե երկրի ղեկավարն է աշխատում ազգը պառակտելու վրա, էլ ինչի մասին ենք խոսում, էլ չեմ ասում, ԿԳԲ-ն Մոսկվայի, նաև թուրքական հատուկ ծառայությունները պարզվեց, մենք շատ մեծ տեղ էինք տալիս ԿԳԲ-ին, բայց պարզվեց, որ թուրքական հատուկ ծառայությունները ավելի շատ, ավելի խորն են մեր երկիրը ներսից պառակտել, որտեղ այսքան թուրք ասեր, երևի մի քանի տարի առաջ, օրինակ Սերժիկը, Սերժիկ Սարգսյանը, չէ՞, ես Նիկոլի երևի 100-երորդականը ասել, երևի միանգամից հեղափոխություն կլիներ այդտեղ, բայց այսօր հա, բայց հիմա տեսեք, սա ինչ էր ասում, էլ մասիսին կապավել, ինչքան սրբություն պղծվել է բոլոր սրբությունները, բայց այնուամենայնիվ ժողովուրդը ոչ թե հանդուրժում է, այլ ժողովուրդը անտարբեր է, այսինքն դա դեպրեսիվ, խորը դեպրեսիվ վիճակ է, այո, բայց դա չի նշանակում, որ այդ մեր ժողովրդի համար դա նորմալ է, ես վստահ եմ, որ բոլորն էլ համարում են, որ ես ամեն ինչը աննորմալություն է, բայց այն կարգի ուժասպառ են, որ արդեն ոնց են, որ մի կերպ եկել է, դուրս է եկել են ծովից լողանալով փրկվել է, արդեն թշնամին եկել է, ուզում է գլուխն էլ կտրի, ասում է ջանդամին, ինչ ուզում է թողանի, արդեն իրան ոչ մի բան հետաքրքիր չեն, կարգի հոգնել է, բայց դա սենց ապրել չի լինի, որովհետև այնուամենայնիվ մարդիկ ունեն երեխաներ, մարդիկ ունեն թոռներ, ու եւ պարտավոր են այդ ապահովեն ապագան, չէ՞, ժառանգություն պիտի թողես, եթե պիտի թողես ավերակ կամ պիտի թողես մի երկիր, որը քոնը չի, եթե պետքա տենց լինի, էլ մարդիկ ինչ են ստեղ ապրում, մենակ գնան ավելի Միացյալ Նահանգներում ավելի բարեկեցիկ կապրեն, էլ երբևիցե չեն առնչվի, որ կարող են ինչ-որ մի հարևան գա հարցակվի իրանց վրա, գոնե այդ պահով իրանք ապահով կլինեն։ Այսինքն, եթե մենք ուզում ենք հայրենիք ունենանք, հայրենիքը ձևական անկախությունով չի, հայրենիքը բովանդակությունով է, հայրենիքը, իսկ նրա համար, որ դու մի բան ստեղծես, հիմա պատկերացրեք այս օպերայի, այս չքնաղ շենքը, որ կառուցել են, ինչքան ժամեր, ինչքան օրեր, տարիներ են կորցրել, ինչ ջանքեր են թափել, որ նմանատիպ շեդևրը համաշխարհային շեդևրը թողել են, թե մեզ ժառանգություն, մենք անընդհատ ասում են Թամանյանը, Թամանյանը, եւ երազում ենք մի հատ էլ Թամանյան ունենանք, բայց անընդհատ նենց իշխանություն ենք բերում, որ այս իշխանությունը նենց անի, որ ոչ Թամանյան ստեղ առաջ գա, ոչ ոք, այն նմանատիպ մարդիկ միշտ մնան կողքի վրա, Չերևան, որովհետև նրանք, երբ որ գան ի հայտ, նմանատիպ անհատները ասելու են, սխալ եք անում, սա սխալ է, սա չի կարելի, սա ասեն, չէ, ինչի համար։ Հենակը բերենք միջակ մարդկանց, որոնց հեշտ է կառավարել, որոնց միշտ կարելի է աշխատանքից հանել, որոնք ձայնազուրկ են ըստ էության, որտեղ իրենք են, ոնց որ ասած, ոչ լավն են, ոչ վատն են, միջակ, այսինքն են միջակը, հա, ամենագաղջ երևույթն է, որը բերելու է նրան, որ մեր երկիրը վերջնականապես դեգրադացվել է։
Բարոն Կալամանյան, վերջին արձում գիտեմ, որ շատ շնորհալ եմ մեր շատ լավ հարաբերից ընկեր Վալոդին Ցերկնա Հոգնազե, սա ղարժ արձումը, բայց որ խոսեցանք մենք այս դրկամետ հարաբերներում, ասեն չեմ գիտեր եթե լսեցիք, շատ ինձ համար ապրոտուպսից Բարոն Գարեն Սարգսյան նոր հայտարարություն մարա, բայց ալբեք չի զարմանալ, ամեն օր մեկ զարմանալի հայտարարություն, որ եթե Թուրքիան ցեղասպանության եւ Եղեր բարը օգտագործես, ոչ թե ցեղասպանության, եթե Եղերնի արխիվները բանա հայերը պիտի հիաստափին եւ ասեց Թուրքիան մեր դժտամինջը, Թուրքիան մեր հագարագործն է։ Ինչպես կկանադեք այս զարմանալի խոսակցությունները իմ վերջին հարցումն է։ Դիզաղելի է ինքը իհարկե, ասեմ որ դիզաղելի է։ Դա տեսեք, ես անկախ ինձնից ծիծաղեցի, որտեղ ի՞նչ է նշանակում մեր դժտամինջի մեր հագարագործն, ես չգիտեի, որ մենք Պաստորեն բանը, հա, սպորտային թիմը, մեկը հայկական է, մեկը թուրքական է։ Մենք թշնամություն չունենք, անկախ նրանից ով է հաղթում, ով է պարտվում։ Ես համաձայն կլինեի, եթե մենք միլիոն ու կես զոհված նահատակներ չունենայինք։ Հա, խնդրեմ, եկեք անընդհատ թիմ-թիմ խաղանք։ Հետո ես ինչի եմ ասում, որ Հայաստանը ոնց որ Ալիևը կամ ինչ որ ոնց խոսույթ կա, որ ռևանշի Հայաստանը հայերը չգնան։ Ես ասում եմ, ի՞նչ է նշանակում ռևանշի գնալը որնաց։ Մենք ստեղ ի՞նչ է, էլի թիմ-թիմ ենք խաղում։ Ռևանշի խնդիրը Հայաստանը չունի։ Հայաստանը ունի պատմական իրողությունները վերականգնելու խնդիր։ Իրողերը։ Սա է մեր պատմական, իսկ դա պատմական Հայաստանը, ընդհանրապես պետությունը, նախ եւ առաջ իր տարածքով է պետություն։ Հիմա մենք ունենք մեր պատմական տարածքները, մենք ունենք մեր պատմական հուշերը, հիմա թե ինչ որ մարդիկ կան, որ դավաճանում են, չեն ընդունում ու գտնում են, որ թուրքերը շատ լավն են, խնդրեմ, սահմանը բաց է, այսպես շարքով, ԿՊՅ-ով, ՄՊՅ-ով նմանատիպ մարդկանցով գնացեք Ադրբեջանում ապրեք, գնացեք Թուրքիա։ Հիմա այն մեր հայկական անունները փոխել են, դրել են Անտալիա, դուք գնացեք Անտալիայում ապրեք, այնտեղ ավելի բարենպաստ եղանակ է, շատ ավելի ծով կա, բանկը գնացեք, այնտեղ ապրեք։ Մինչև մենք կգանք, հետ կվերցնենք մեր տարածքները։ Հիմա մարդիկ կան, որ ամեն ինչ բառացի են ընդունում, երբ որ մենք խոսում ենք մեր պատմական տարածքներից, դա չի նշանակում, որ հենց վաղը գնացինք այդ հողերը վերցրեցինք։ Դա աբսուրդ է, դա բոլորն էլ հասկանում են, որ այս պահին հնարավոր չի։ Բայց բաներ կա, որ նրա համար, որ դու հասնես, այս նույն շենքը, էլի բանի, օպերայի շենքի օրինակը բերեմ, նախ եւ առաջ հիմք է, չէ՞, փորվում, որը երբ որ գալի նայում ես, ասում ես, այս օրինակ չի մածող, ասես ինչ փոսեք փորել, եթե ինքը բան չունի, հետո գալի տեսնում է ինչ որ հիմք է գցվել, էլի չի իմանում ինչա լինելու, որտեղ դա գիտի Թամանյանը, այ գիտի այդ ճարտարապետների խումբը, չէ՞, այսինքն են մարդիկ, որոնք հերատեսություն չունեն, գիտելիքներ չունեն, իրանք չեն հասկանում կամ չեն ուզում հասկանան, որ ամենածանր աշխատանքը նախապատրաստականն է։ Նրա համար, որ մենք վաղը հաջողություն ունենանք, մենք այսօր պետք է կրթենք դպրոցներում, մանկապարտեզներում, մեր քարտեզներով, մեր հերոսներով, մեր աստվածաբանությամբ, դիցաբանությամբ, այդ ամեն ինչը պետք է մեր երեխան իմանա, որ այդ հիմքով մեծանա, որ վաղը իրենցից ընտրվեն ղեկավարներ, նախագահ, վարչապետ, պատգամավորներ են, որոնք կդնեն նաև մի հիմնակար, հետո էլի հիմնակար, ու մենք կգա պահը, որ այդ ամեն ինչը կունենանք, եթե մենք նպատակային այդ քայլերը անենք, մենք հաստատ հաջողության կհասնենք։ Իսկ երբ որ մենք ոչինչ չենք անում, մեր հակառակորդը մենակ զինվում է, հենց էլ չի, որ իրենք էլ են, չգիտեմ ինչ արել, այսօր նույն Ադրբեջանի ժողովուրդը այնպես չի, որ ես հաղթելով հիմա իրանք մեղրու կարակ են։ Այո։ Էլի իրանք լեզվով ասեմ, էլի իրանք իրանք զիբիլն են ուտում իրանք Ալիևի հետ, որովհետև այդ պատերազմի այդ ամբողջ հիմքը նրանում չի, որ Ալիևի սիրտը ադրբեջանական ժողովրդի վրա ծավում, չէ, ինքը իր սեփական ամբիցիաները ունի, ուզում է պատմության մեջ մտնի որպես, չգիտեմ ինչ, հաղթող եւ այլ եւ այլ, իսկ ամբողջ այդ նաֆտային այդ դոլարները գնում են Ալիևի, Փաշայևի, Բաշայևների եւ մնացյալ ադրբեջանական թալանչիների գրպանները։ Այնպես որ այստեղ ամբողջ խնդիրը նրանում է, որ մեր ժողովուրդը բաներ կա, որ պետք է հասկանա, երբ որ մենք շատ անգամ խոսում ենք մեր պատմական հայկական սենց ասած եղելությունից, տարածքներից, էլ եմ ասում, այդ չի նշանակում, որ հենց հիմա մենք զենքը վերցրեցինք ու գնացինք հարձակվեցինք Թուրքիայի վրա, այդ հողերը հետ բերեցինք, չէ՞։